Բարև ձեզ, սիրելի աստծո ժողովուրդ, աստծո խաղաղությունը ձեզ, իմ անունն է Գոր Մեխակյան, ես Մոսկվայի կյանքի խոսք եկեղեցու, հայկական եկեղեցու հովիվն եմ, և այսօր ես ձեր հետ ուզում եմ կիսվել աստծո խոսքից, 3 թագավորաց 17-րդ գլխից. Գլուխը սկսվում է նրանով, որ աստծո ծառան, աստծո մարգարեն Եղիանն ասում է, որ սով է լինելու. Եվ սովը, ոնց որ ասում է, այդ սովը տենց էլ տեղի ունենում, և ի՞նչն է հետաքրքիր, որ այդ սովը մենակ ուրիշների համար չէր, սովը նաև իրեն էր վերաբերվում, բայց քանի որ ինքը Աստծո ծառա էր, Աստված միշտ հոգ հատանում իր ծառաների մասին սիրելիս։ Երկրորդ խոսքում գրված է այսպիսի խոսք. Եվ Տիրոջ խոսքը եղավ նրան ասելով. «Գնա այստեղից և դարձիր դեպի արևելք, և թաք կաց քերիդ հեղեղատի մոտ, որ Հորդանանի դեմ է. Եվ այն հեղեղատից կխմես, և ես ագրավներին հրամայել եմ, որ քեզ կերակրեն այնտեղ»։ Եվ նա գնաց և արեց Տիրոջ խոսքի համեմատ։ Տեսեք, Սովեր և ինչ եղավ, Աստված եկավ ու ասեց Եղիա, ես ագրավներին հրամայել եմ, որ քեզ կերակրեն, գնա թաք կաց ես ինչ հեղեղատում։ Գիտեք ի՞նչն է հետաքրքիր, այստեղ ուզում եմ կանգնեմ, հա։ Տեսեք, երբ դու ծառայում ես Տիրոջը, Տերը շատ բաներ ծառայացնում է քեզ։ Երբ դու ծառայում ես Տիրոջը, Տերը շատ բաներ կարող է ծառայացնել քեզ։ Երբ դու ծառայում ես Տիրոջը, ագրավի նման տանուղը, պատկերացնում եք, դառնում է բերող։ Ագրավ ամբողջ կյանքում գողանում է, անգամ տան պատուհաններին, եթե ինչ-որ բան ադրած, եթե հնարավորություն ունի, ինքը գողանում է, բայց երբ որ Տիրոջը ծառայում ես, այդ գողը դառնում է բերող։ Այսինքն նա, որ քեզանից տանում էր, դառնում է բերող։ Եվ շատ բաներ ագրավը ներառյալ, երբ ծառայում ես Տիրոջը, Աստված կարող է անել, որ ծառայեցնի քեզ սիրելիս։ Տեսիչ մեծ օրհնություն կա Աստծուն ծառայելու մեջ։ Եվ ի՞նչ է տեղի ունենում, 5-րդ խոսքում գրված է, «Եվ այն հեղեղատից կխմես, եւ այն ագրավներին»։ Եվ այն հեղեղատից կխմես, եւ ես ագրավներին հրամայել եմ, որ քեզ կերակրեն այնտեղ։ Եվ 5-րդ խոսքում ասում է, «Եվ նա գնաց եւ արեց Տիրոջ խոսքի համեմատ»։ Եվ նա գնաց ու բնակվեց քերիդ հեղեղատի մոտ, որ Հորդանանի դիմացն է։ Գիտեք, ամեն մարդ չի, որ սիրում է ագրավի բերանից թքոտ միս ուտելը։ Գներեք, որ այդպես եմ ասում։ Բայց Աստծո խոսքն ասում է, Աստված ասեց Եղիային, ես ագրավներին ասել եմ, որ քեզ ուտելիք բերեն։ Գիտես, որոշ մարդիկ կարող ասեմ, բայց ես զզվում եմ ագրավներից, բայց դա իմ ուզած տարբերակը չի, կլինի մի ուրիշը բերի, բայց խոսքը ասում է, որ Եղիան չհակառակվեց Տիրոջը և ասում է, գնաց և արեց այնպես, ոնց որ Աստված էր ասել։ Եվ ծառայում ես Տիրոջը, այնքան կարևոր ա սիրելիս, որ դու չգնաս քո կարծիքով, այլ գնաս Տիրոջ կարծիքով։ Եթե Տերը որոշել է, որ ագրավներն են կերակրել, ու փառք Տիրոջը, թող դա լինեն ագրավներ։ Եվ գնաց, Եղիան գնաց և գնաց սպասում էր ագրավներից։ 6-րդ խոսքում գրված է այսպիսի բան. «Եվ ագրավները նրա համար հաց և միս էին բերում առավոտ, և հաց և միս իրիկունը, և նա խմում էր հեղեղատից»։ Հետաքրքիր մի փաստ, պատկերացնում եք առավոտյան հաց և միս և երեկոյան հաց և միս։ Լավ, չէ կարելի միանգամից օրվա պայոք, օրվա բաժինը բերեին ագրավները, հա։ Չէ կարելի նենց անել, որպեսի միանգամից ագրավները բերեին այդ ամեն ինչը առավոտյան, մինչև հաջորդ օրը։ Բայց իրականում տեսեք, սա շատ կարևոր խորհուրդ ունի։ Երբ դու ծառայում ես Աստծուն, Աստված միշտ էլ թարմ կերակուր ունի քո համար։ Պետք կլինի առավոտյան համար, առավոտյան նախաճաշը առանձին կբերեն, երեկոյան քոնթրիկը առանձին կբերեն ագրավները Եղիա, որովհետև դու ինձ ես ծառայում։ Ես կարամ մի շաբաթվա հաց ուղարկել կամ չորացած հաց ուտես, բայց ոչ, առավոտ երեկոյան դուք ուտես թարմ ուտելիք։ Ինչի՞, որովհետև գրված է, որ Եղիան Աստծո ծառա էր, Աստծո ծառա էր, իսկ եթե դու Աստծո ծառա ես, Աստված հատուկ աչքերով է քեզ նայում։ Եվ ի՞նչ տեղ ունեցավ։ Եղիայի մոտ ամեն ինչ լավ է, ագրավները իր օրվա բաժինը բերում են, միշտ թարմ կերակուրը, բայց եղավ, որ մի քանի ժամանակից հետո չորացավ հեղեղատը, որովհետև երկրում անձրև չկար։ Նկատեք ինչ է գրած։ Չի գրած, որ ագրավները փոշմանեցին, ագրավները լավ միշտ չէին բերում, ագրավները հացը չկարողացան ապահովել, ուշուշ էին բերում, չէ, ագրավները Աստված հրամայել էր, որ անեին են, ինչ որ ինքը հրամայել է։ Խնդիրը ուրիշ տեղ էր գրված, որ հեղեղատը չորացավ, ջուրը վերջացավ, երկնային ապահովությունը չվերջացավ, երկրային ապահովությունը վերջացավ։ Այն ինչ որ Եղիան երկրից էր սպասում, երկրից նա սպասում էր, որ հեղեղատը ջուր տա,
Երկնքից սպասում էր, որ Աստծո հրամանով հրեշտակներ ակրաբները ներողություն բերեն այդ ուտելիքը։ Երկնայինը չցամաքեց, երկնայինը ցամաքեց, հա, Մարգարեի կանչում, կյանքում ներողություն։ Եվ գրվածա, որ Աստված ցանով չդադարեց, չասես, լավ, այսքան ես քեզ ապահովեցի, հիմա դու գնա տես ինչ ես անում։ Հա շատ նման է մերերին այսօրվա, գիտես, մարդիկ տներում են, մեկ հեղեղատն է չորանում, մեկ միսն է վերջանում, մեկ չգիտեմ ինչ է կատարվում հետները, մեկ գումար չկա իրանց մոտ ուտելու, մեկ գումար չկա տանվարձ տալու, մեկ գումար չկա, չգիտեմ, մի ուրիշ բանի համար, և ոնց որ թե հեղեղատը չորանում է։ Բայց Աստված եկավ ու ինչ ասեց, և տիրոջ խոսքը եղավ նրան ասելով. «Վեր կաց գնա Սիդոնացիների Սարեպթան, և այնտեղ նստիր, ահա ես այնտեղ մի որբևայրի կնկա հրամայել եմ, որ քեզ կերակրի»։ Եվ նա վեր կացավ, գնաց Սարեպթա, և հասավ քաղաքի դուրը, և այնտեղ ահա մի որբևայրի կին փայտեր ժողովում, և նա կանչեց նրան և ասեց. «Խնդրեմ իմ համար մի քիչ ջուր բեր, մի ամանում, որ խմեմ»։ Ամեն ինչ ոնց որ իր հունով գնում է, հա։ Աստված ասեց, չորացավ, չորացավ, մի մտածի, ես քո համար ուրիշ տարբերակ ունեմ, ես միշտ էլ քո համար թարմ տարբերակ ունեմ։ Եվ ասեց, վեր կաց գնա այսինչ քաղաքը, այսինչ անհավատների քաղաքը, մի հատ կին կտեսնես, այստեղ կարևոր բառ ասում. «Ես հրամայել եմ այդ կնոջը, որ քեզ կերակրի»։ Գիտեք, մենք պատմությունը հետո որ կարդանք, կտեսնեք, որ այդ կինը այդքան էլ չէր լսել տիրոջ հրամանը։ Ու ես ուզում եմ մի կարևոր բան ասեմ, շատ հաճախ սիրելիս, Աստված ավելի հեշտ օգտագործում է կենդանիներին, բույսերին, քան թե մարդկանց։ Աստված ավելի հեշտ օգտագործում է փոթորիկը, քան թե ինչ-որ մեկին։ Աստված ավելի հեշտ կարող օգտագործի ջրհեղեղը, քան թե ինչ-որ մեկին։ Եթե Աստված ջրերին ասում է բխեք, իրանք բխում են քարի մեջից, հա։ Մենակ Մովսեսին պետք է գնալ ու այդ քարին ասել բխի։ Հասկանում եք խնդիրը ինչու է կայանում։ Մեկ-մեկ մարդը ավելի մեծ խնդիր է օգտագործվելու առումով Աստծո համար, քան թե կենդանին կամ բույսը։ Գիտեք, ագրավները անձնական կարծիք չունեն, չէ՞ին ասում, կլինի այսօր չտանենք, բայց ես կինը ունի անձնական կարծիք, ասում է, ես քո համար ոչինչ չունեմ, մենք քեզակ կարդանք։ Բայց խոսքը ասում է, որ ես ագրավների նման որբևայրուն եմ հրամայել, որ քեզ կերակրի։ Այսինքն, որբևայրին, երբ որ քեզ հրամայում են, դու պիտի չունենաս, եթե, տեսեք, եթե երկնքի արարիչը քեզ բան է հրամայում, դու պիտի անձնական կարծիք չունենաս, դու պիտի չասես, բայց տեսնեմ ինձ դա հետաքրքիր է, թե չէ, ինձ դա ձեռք է տալիս, թե չէ, այս տարբերակով ես ինչ կշահեմ։ Սա մեր տարբերակը չի սիրելիս, դրա համար Աստված շատ ավելի հեշտ օգտագործում է կենդանիներին, գիտես ինչի, որովհետև չունեն սեփական կարծիք, չունեն սեփական կարծիք։ Գիտեք, երբ որ Աստված հրամայեց Հովնանին, Հովնանը հազարատ պատճառ բռնեց, մեկ փախավ, մեկ չգիտեմ ինչ արեց, մեկ նստեց Աստծո վրա մնա թեկավ, ասեց, գիտեմ դու բարի էր, ես ինչ օին խաղացիր իմ գլխին։ Տեսեք, ինքը հա իր անձնական կարծիքներ բրդում առաջ, բայց տեսեք նույն Հովնանի պատմության մեջ, երբ որ Աստված ձկանը հրամայեց, ձուկը չասեց, չէ, ես Հովնանին կուլ չեմ տալի, երբ որ դդմենուն ասեց, աճի, դդմենին չասեց, չէ, գիտես, ես չեմ ուզում աճեմ, երբ որ որդին հրամայեց խփի դդմենուն, արևին ասեց խփի դդմենուն, ոչ մեկ չասեց, մենք հավես չունենք, մենք մեր կարծիք ունենք։ Բայց հենց հասնում է մարդուն, չգիտես, խի ինքը մտածում է, որ ինքը սեփական կարծիք ունի, և ինքը պիտի իր ուզածով անի, հա։ Մի բան եմ ուզում ասեմ սիրելիս, երբ որ Աստված մի բան է ասում քեզ, մի բան է պատվիրում, մի ունեցի սեփական կարծիք։ Եթե Տերն ասում, ասա, այո, ամեն, ես կանեմ, այո, ամեն, ես կանեմ։ Մի անգամ ես հիշում եմ, մի զույգ, շատ լավ զույգ կար, շատ լավ ծառայության սենց կպած Աստծուն, ես ներսումը զգում էի, սենց, գիտեք, վառվում էր ներսես, որ իրանց ասեմ, դուք միսիոներ եք։ Մոտեցա, ասի, լսեք, դուք միսիոներ եք, Տերը ձեզ օգտագործել է մեծ դաշտերում, գնացեք միսիայի, շուրեկան Աստծուն, մենք մեզ ուրիշ տեղ ենք տեսնում, մենք մեզ ուրիշ տեղ ենք տեսնում, ուրիշ բաների մեջ ենք տեսնում, այնքան լավ վառվող զույգ էր։ Գիտեք, անցավ մի քանի տարի, իրանք չգիտեմ իրանց ինչի մեջ էին տեսնում, բայց Սատանան իրանց գիտեք ինչի մեջ տեսավ, իրանց տեսավ բաժանության մեջ, ընտանիքը քանդված, ահավորված, պահվածքի մեջ, ամեն ինչ փոխվեց իրանց կյանքում, գիտես ինչի, որովհետև իրանք ունեին սեփական կարծիք, մեզ ստեղ ավելի է ձեռք տալիս, մեզ ստեղ ավելի հարմար է, գիտես միշտ չի, որ Աստծո առաջարկը հարմար է։ Եվ տեսեք, ես կնոջ մոտ էլ իրա սեփական տարբերակը կար, երբ որ Աստված պատվիրում է, չկա սեփական տարբերակ։ Եթե նկատել ես, 10 պատվիրանները, իրանք առաջարկներ չեն, պատվիրաններ են, Տերը պատվիրում է, չի առաջարկում։
Երբ որ Աստված պատվիրում է մենք մեր գործը այո ամենասերն է։ Ինչևէ, տեսեք։ Եկել է Աստված հրամայել է որբևայրուն, եւ Մարկային ասում է 10-րդ խոսքում, «Խնդրեմ, ինձ համար մի քիչ ջուր բեր մի ամանով, որ խմեմ»։ Ջրի համար Աստված այդ կնոջը չէր պարգև, է սուսպուս գնաց բերելու։ Բայց տեսեք ինչ ասում։ Եվ երբ որ նա գնաց բերելու, նրան կանչեց ու ասեց, «Խնդրեմ, իմ համար մի պատառել հաց բեր ձեռքից հետ»։ Այս է Աստված պատվիրել էր։ Ասել էր, «Որբևայրուն հրամայել եմ, որ քեզ կերակրի»։ Եվ երբ որ Աստծու պատվիրած նա ասում Մարգարեն, գիտեք ինչա պատասխանում է սկինը։ Եվ նա ասես, «Կենթանիա քո Տեր Աստվածը, որ ես մի նկանակ չունեմ, բացի մի բուր ալյորից և մի քիչ յուղ կուժում, ահա մի երկու փայտ եմ ժողովում, որ գնամ պատրաստեմ այն ինձ համար, իմ որդի համար, ոյն այն ուտենք և մեռնենք»։ Հետաքրքիր, Աստված պատվիրել է կերակրես իմ ծառային, ուրիշ խոսքերով Աստված իրան ասել է, «Տասանորդ ունես տալու ինձ, բաժին հատկացրու ինձ, այդ մի փոքրը, որ ունես, կլինի հատկացնես ինձ, զոհաբերես ինձ, որ ես կարողանամ աճանցնեմ դամ»։ Իսկ ես կինը գիտեք ինչ ասում, ասում է, «Մի քիչ յուղ ամնացե, ուտենք տղուս հետ ու մեռնենք»։ Սիրելիս, ուր մեռնես, դու դեռ մարգարե պիտի կերակրես։ Աստված քեզ չի թողի մեռնես, քանի դեռ դու պիտի իր մարգարեին կերակրես։ Մոռացի այդ մասին։ Մոռացի, Մարգարեն գիտեք ինչ ասում։ Եվ նա ասեց. Եղյան ասեց նրան, «Մի վախեցի, գնա արա քո խոսքի պես, միայն թե առաջ ինձ համար մի փոքր շոտ չինի նրանից, բեր ինձ համար, հետո և քեզ քո որդի համար կշինես»։ Ինչ դաժան մարդ է, պատկերացնում եք, ինքն ասում է, «Մի բուր ալյուր ունեմ»։ Մարգարեն ասում է, «Գրա, հա, ոնց ասում ես, արա, սարքի, կերեք, մեռեք, ինչ ուզում եք արեք, բայց մինչև այդ կլինի, մինչև քո անելի քանելը, ամենակարևորն էր, Աստծո բաժին առանձնացրու»։ Կլինի, ասում է, «Գնաս, առաջին է իմ համար»։ Տենց էլ գրված է։ Տեսեք, ինչ ասում, «Բայց», ասում է, «միայն թե առաջ, առաջ»։ Այս առաջ բառը շատ հիմնական բառ է այս խոսքի մեջ։ «Առաջ ինձ համար մի փոքր շոտ շինիր նրանից և բեր ինձ համար, հետո քեզ և քո որդի համար կշինես»։ Առաջ ինձ բեր, որովհետև քո օրհնությունը իմ ուտելու մեջ է, ոչ թե քո ու քո որդու։ Քո դու քո որդին կերել եք, մնացել է վերջի կտորը, որ ուտեք ու մահանաք, ոնց որ դու ես ասում։ Ձեր օրհնությունը հիմա առաջ ինձ բերելու մեջ է, ձեր օրհնվածները, ձեր սափորի յուղը չպակասելը առաջ տիրոջը բերելու մեջ է, ասում առաջ ինձ բերեք, հետո նոր ինչ ուզում ես արա, հետո արդեն գերբնականը սկսվելու է։ Եվ գիտեք ինչ է գրած 16-րդ խոսքում, «Եվ նա գնաց և արեց Եղյայի խոսքի պես, և նա և կինը և իր տունը կերան բավական ժամանակ»։ 15 խոսք։ Եվ 16-ում ասում է, «Եվ սափորից ալյուրը չէր վերջանում, և կուժիչ յուղը չէր պակասում, տիրոջ այն խոսքի պես, որ ասեց Եղյայի ձեռովը»։ Տիրոջ այն խոսքի պես, որ ասեց Եղյայի ձեռովը։ Երկու հոգի, պատկերացրեք, երկու հոգի հանդիպել էին իրար, երկու հոգի, և երկուսով գնում էին մի հրաշքի մեջ։ Գրված է, որ սափորից յուղը չէր պակասում, սափորից յուղը չէր պակասում, և ալյուրը չէր պակասում, հա։ Գիտեք ինչ, կուժից յուղը չէր պակասում, սափորից ալյուրը չէր վերջանում։ Եվ այս ամեն ինչի մեջ պատկերացրեք, երկու հոգի, Եղյան և այս կինը, ամեն օր տեսնում են այդ հրաշքը, ամեն օր։ Եվ գիտեք ինչ եղավ, որոշ ժամանակ հետո իր տղան մահանում է, այս կնոջ տղան մահանում է, և երբ որ տղան մահանում է, Եղյան աղոթում է, և նա արթնանում է, կենթանանում է։ Կենթանանուց հետո այս կինը շատ վատ խոսքեր ասում, և 26 խոսքում, հա, ներողություն, 23-ում, «Եվ կինը ասեց Եղյային, ահա հիմա գիտեմ, որ դու Աստծո մարդ ես, և բերիդ միջի Աստծո խոսքը ճշմարիտ է»։ Տեսեք, այսքան ժամանակ, երկար ժամանակ երկուսով իրար հետ հաց էին ուտում, այս կինը նոր, երբ որ իր տղային է կենթացնում, ասում է, «Հիմա նոր ես գիտեմ, որ քո բերնի խոսքը ճշմարիտ խոսք է»։ Բա մինչև հիմա ինչ էիր ուտում, բա մինչև հիմա ինչ էիր ուտում, չէ՞ որ դու հրաշքի մեջ էիր։ Գիտես, այնքան նման է մեր օրին, մենք շուր ենք գալի ու ասում ենք, «Այ մարդ, այդ հրյաները այդ ինչ անհավատ էին,
Այդ Մովսեսին էլ ինչքան տանջեցին, այդքան հրաշք տեսան էլի Աստծուն հակառակում էին։ Էս ինչ անհավատ խստապարանոց, ոնց որ Աստված ասում ժողովուրդին։ Սիրելիս, իրանք հրաշք տեսան, իրանք հրաշք մեկու մեջ էին տեսնում, կամ ամեն առավոտ էին տեսնում, երբ որ մանանա էին հավաքում։ Առավոտներն էին այդ հրաշքը տեսնում, հա։ Մեկ-մեկ էլ որ Աստված երկնքից ամպով իջնում էր բանի վրա, այդ իր խորանի վրա, հա։ Մեկ-մեկ էին տեսնում այդ հրաշքը, սիրելիս։ Բայց ես ու դու գիտես, այսօր ինչ հրաշքի մեջ ենք, աշխարհի ամենամեծ հրաշքը Սուրբ Հոգին մեր մեջ է։ Բա ո՞նց ենք մեկ-մեկ Սուրբ Հոգով, լինելով Սուրբ Հոգով, մենք կարող ենք մեկ-մեկ սխալ խոսքեր ասել, ունենալով Սուրբ Հոգին մեր մեջ կարող ենք ինչ-որ անհավատության քայլեր ունենալ, մակարոնավիրուսից վախենալ, չգիտեմ, ինչ-որ հազուց վախենալ, չիպից վախենալ, եսիմինչից վախենալ, վախից վախենալ վերջապես։ Չէ՞ որ ամենօրյա հրաշքը Սուրբ Հոգին ամեն օր առավոտից երկուն մեր ներսում է, աշխարհի ամենամեծ հրաշքն է դա։ Ինչպես կարող ենք մենք ունենալով այդ հրաշքը մեր մեջ թերահավատությունով լցված լինենք։ Երկու հոգի ամեն օր նույն հացն էին ուտում ու տեսնում էին, որ դա հրաշքով շատանում է։ Մի բուրալու էր մնացել երկար ժամանակ, մինչև սովի վերջը կերան իրանք, այսինքն պարզ էր, որ հրաշք կա ամեն օր, գիտեք, ամեն օր հրաշքի մեջ էին, բայց Էդկինը չէ, այդքան էլ չէր հավատում տիրոջը։ Երբ որ իր տղային կենթանացրեց Եվլյան, նոր ասեց, այ հիմա իմացա, տեսեք, մի հատ էլ կարդամ, Եվկինը ասեց, հիմա գիտեմ, որ դու Աստծո մարդ ես, և Բերնիտ միջի Աստծո խոսքը ճշմարիտ է։ Ես ուզում եմ մի հատ աղոտ կանեմ քո հետ, Սիրելիս։ Սուրբ Հոգին մեր մեջ է, աշխարհի ամենամեծ հրաշքը։ Երբ որ շուրթ էլ բացում ես լեզուներով աղոտում ես, դա աշխարհի ամենամեծ հրաշքն է։ Եվ դրանից հետո ոնց կարաս վախենաս մակարոնավիրուսից։ Ոնց կարաս վախենաս վաղը ինչ ենք ուտելու, ոնց կարաս վախենաս բա ես ինչ ա գալու մեր գլխին, ես ինչ օրեր ենք ապրում։ Տերը քո հետ է, տերը քո մեջ է, այդ հրաշքը միշտ քո հետ է։ Ես խնդրում եմ գնահատի տիրոջ ներկայությունը քո կյանքում, սիրելիս։ Փակի աչքերդ, աղոտ կանեմ իրար հետ։ Երկնային արքա, շնորհակալ ենք քեզանից, որ Տեր արքա, մի հատ կարճ ցանկությունով ուղղակի ասել ենք այո, և դու քո Սուրբ Հոգին տվել ես մեզ Տեր։ Մենք խնդրում ենք, որ օրհնես ամեն մեկիս Տեր, և քո հայտնությունը տաս մեզ, իմ արքա, որ ամեն մեկս գիտակցի ինչ ա նշանակում Սուրբ Հոգով մկրտված լինել Տեր, օգնի մեզ գնահատենք քո թանկ ներկայությունը մեր կյանքում Տեր, Հիսուսի անունով թող ամեն անհավատություն հեռանա։ Ես քանդում եմ Հիսուսի անունով ամեն վախ այս վիրուսի հանդեպ, ամեն վախ վաղվա օրվա հանդեպ, ես քանդում եմ Հիսուս Քրիստոսի անունով ամեն մեկի կյանքում, ուրճակում եմ վախ Աստծուց, Աստվածավախություն միայն, ոչ մի ուրիշ վախ, Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ խնդրում եմ Տեր, թող ամեն մեկը, մեզ լսող ամեն մեկը Տեր, իր մեջ ներքին հայտնություն ստանա, թե ինչ ա նշանակում տիրոջ Սուրբ Հոգին ունենալ իր ներսում, երկնքի երկրի արարից Սուրբ Հոգին ունենալ մեր ներսում, Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը սիրելիս, Տերը օրհնի ձեզ, և մինչև կավարտեմ, ես ուզում եմ մի կարճ աղոտ կանենք այն մարդկանց հետ, ովքեր առաջի անգամ են մեզ միացել, դեռ Հիսուսի հետ անձնական հարաբերություններ չունեն, Տիրոջը դեռ չեն ճանաչում և չեն ընդունել որպես իրանց Տեր ու Փրկիչ։ Ես կխնդրեմ, եթե դու այդ մարդն ես, ուղղակի փակի աչքերդ ու իմ հետ կրկնի այս խոսքերը։ Ասա, սիրելի Այր, ես գալիս եմ քո առաջ Տեր Հիսուս Քրիստոսի անունով, և խնդրում եմ, որ օգնես ինձ, մաքրես ինձ, սրբես ինձ և մկրտես ինձ քո Սուրբ Հոգով։ Հիսուս, ես ապաշխարում եմ իմ առած բոլոր մեղքերից, ների ինձ Տեր, ես հավատում եմ, որ դու խաչվեցիր, մահացար և երրորդ օրը հարություն առար ինձ մեղքերից փրկելու համար։ Ես իմ կյանքը քեզ եմ տալի, այսօրվանից դու ես իմ Տերը ու իմ Աստվածը, արի թագավորի իմ կյանքում, հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու։ Ամեն։ Փառք Տիրոջը սիրելիս, եթե դու այս աղոթքը արեցիր, Աստծո խոսքն ասում է, որ երկնքում հրեշտակները պար են գալիս, եթե մեկը այս աղոթքն անում է հավատքով, և այդ մարդու անունը գրվում է կյանքի գրքում։ Հիմա ինչ-որ մի հրեշտակ երկնքում նստած գրում է քո անունը, սիրելիս, եղիր օրհնված, գտի եկեղեցի, այցելի եկեղեցի, և հավատա Տիրոջը, սպասի Տիրոջ Քալուստին, Աստված օրհնի բոլորիդ, եղեք օրհնված, ամեն։